Եվրոպական միությունը արդեն կազմել է Ռուսաստանի նկատմամբ նոր խիստ պատժամիջոցների կոնկրետ ցանկը, բայց դեռ հույսը կապում է դիվանագիտության հետ։ Այդ մասին այսօր Բրյուսելում Եվրոմիության արտաքին գործերի նախարարների ժողովից առաջ հայտարարել է Եվրոպական դիվանագիտության ղեկավար Ժոզեպ Բորելը։ Նա վկայակոչել է Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկուն, ով ասել է, թե ամենավտանգավոր թշնամին խուճապն է։ Բորելի խոսքով Ուկրաինայի իշխանությունները խիստ մտահոգված են, սակայն վախեցած չեն։ Բրյուսելում Եվրամիության արտաքին քաղաքականության եւ անվտանգության հարցերով բարձր ներկայացուցիչն ասել է, թե երբ եւ ինչ պայմաններում կարող են ուժի մեջ մտնել պատժամիջոցները։ I will call for an extraordinary meeting of the Foreign Affairs Council and I will present the sanctions at the right moment. Ես պահանջված պահին կգումարեմ արտաքին հարաբերությունների խորհրդի արտակարգ նիստ և կներկայացնեմ պատժամիջոցները։ Ես դա կանեմ, երբ լինի դրա անհրաժեշտությունը։ Արտակարգ նիստ կլինի, քանի որ պատժամիջոցների հարցը տնորինում է արտաքին հարաբերությունների խորհուրդը։ Հայտարարել է Բորելը և ավելացրել, թե հուսով է, որ այդ պահը չի գա, քանի որ դիվանագետները ամեն ինչ անում են պատերազմականխելու համար։ Բորելի խոսքով Եվրոպական միությունը դիվանագիտական բոլոր միջոցների կողմնակից է, այդ թվում արտահերթ գավաթնաժողովների, նախարարների հանդիպումների և ողջունում է բանակցությունների մնացած ձևաչափերը, միայն թե լիդերները նստեն սեղանի շուրջ և կանխեն հնարավոր լայնածավալ պատերազմը։ Նա այդպես արձագանքել է Միացյալ Նահանգների և Ռուսաստանի նախագահներ Ջո Բայդենի և Վլադիմիր Պուտինի հավանական հանդիպման մասին լուրին, որը հաղորդել է Փարիզը։ Նախագահներ Էմանուել Մակրոնի և Վլադիմիր Պուտինի հեռախոսազրույցից հետո Ելիսեան պալատը հայտնել է, որ Միացյալ Նահանգների և Ռուսաստանի ղեկավարները սկզբունքորեն հավանություն են տվել հանդիպմանը, սակայն դրա անցկացման վայրն ու ժամկետը դեռ հայտնի չէ, իսկ նախապայմանն է, որ մինչ այդ պատերազմ չսկսվի։ Բրյուսելում Եվրամիության արտաքին գործերի նախարարների հանդիպմանը հրավիրված է նաև Ուկրաինայի արտաքին գերատեսչության ղեկավար Դմիտրի Կուլեբան։ Ժողովից հետո նա ասել է, թե Եվրամիության արտգործ նախարարներին այսօր հորդորել է Ռուսաստանի նկատմամբ գոնե մասամբ սահմանել որոշ պատժամիջոցներ։ Я закликав Європейський Союз ухвалити зараз принаймні окремі санкції. Ես այդ կոչն եմ հնչեցրել, քանի որ դրա համար արդեն կան բավարար պատճառներ, ասել է Կուլեբան։ Նրա փոխանցմամբ ձեռք է բերվել համաձայնություն, որով Եվրոպական միությունը խորհրդատվական ուսումնառազմական առաքելություն կուղարկի Ուկրաինա։ Ми домовилися сьогодні, що Європейський Союз розгорне в Україні дорадчу тренувальну військову місію. Դա մարտական զորախումբ չէ, սա նոր տարր է Ուկրաինայի և Եվրամիության համագործակցության շրջանակներում։ Մանրամասները դեռ պետք է հստակեցվեն, ասել է Կուլեբան, ավելացնելով, որ Ռուսաստանին հասցեագրված առավել արդյունավետ ուղերձը կլիներ, եթե Բրյուսելը Եվրամիության հեռանկար առաջարկեր Կիևին և, մեջբերում եմ, հայտներ ռուսներին, որ Ուկրաինան մեզնից մեկն է։ Այնուամենայնիվ Եվրամիությունը մտադիր չէ հենց այս պահին նոր պատժամիջոցներ սահմանել Մոսկվայի նկատմամբ։ Սանկցիաների թեման ակտիվորեն քննարկում են նաև Վաշինգտոնում։ Ըստ Ռոյթրի, ամերիկյան վարչակարգը կազմել է պատժամիջոցների նախնական փաթեթը, որով ենթադրվում է արգելել ռուսական խոշոր բանկերի գործարքների իրականացումը։ Եթե ռուսները ներխուժեն Ուկրաինա, ամերիկյան և ռուսական բանկերը չեն կարողանա միջազգային վճարումներ իրականացնել։ Վերջնական ցուցակը դեռ հայտնի չէ, սակայն շատ հավանական է, որ դրանում կընդգրկվեն ՎՏԲ-ն, Սբերբանկը, ՎԵԲ-ը, նախկին անունը Վնեշեկոնոմբանկ և Գազպրոմբանկը։ Միացյալ Նահանգների նախագահի ազգային անվտանգության հարցերով խորհրդական Ջեյք Սալիվանը այսօր ասել է, թե ամեն բան վկայում է, որ ռուսները շարունակում են պատրաստվել խոշոր ներխուժման Ուկրաինայի տարածք։ That Russia will be perpetrating on its neighbor. Դա կլինի արյունալի բախում, պատերազմ, որը Ռուսաստանը կհայտարարի Ուկրաինայի ժողովրդին, նրան ճնշելու, ջախջախելու, վնասելու նպատակով։ Այդ մասին ենք ահազանգել մակում, աշխարը պետք է միավորվի և կանխի ռուսական տանկերի ներխուժումը Ուկրաինա, ինչը կարող է տեղի ունենալ առաջիկա ժամերին կամ օրերին, ասել է Սալիվանը։